Համավարակի պայմաններում նրանք ավելի լարված են աշխատում, չէ՞։ Ինչ որ պրոցեդուրաներ են կատարում, լրացուցիչ բան, որոնք առաջ չկային։ Ավելի բան է, առաջ ավելի համբույթ էին, այդպես ասենք, չէ՞։ Հիմա պետքա շատ ավելի բան լինի, որտեղ կրում են անձնական պատասխանատվություն։ Մենք այս հարցը քննարկենք, երբ որ նաև նախաշիվը կունենանք եւ կունենանք հնարավորություն, եւ կարծում եմ համայնքն էլ շահագրգռված սրանով, մեր կրթական համայնքը վճարումները պետք է արդեն համավարակի հետ չկապվի, որտեղ ծառայություն մատուցում ենք անկախ այդ համավարակի ազդեցությունից։ Ունենք նաև 5 տարեկանների արդեն այցելությունը, երբ որ արդեն 100-ի մոտենում, այսինքն մեր 5 տարեկաններն էլ լրիվ կազմով են սկսում հաճախել, փոքրինչ դժվարություն տրանսպորտն է առաջացնում, չէ՞, այստեղ, որովհետև առանձին երեխաներ օգտվում են այդ բանից, չէ՞։ Բայց բոլոր դեպքերում իրանք լիարժեք գործող մեր 5 խմբերն էլ լիարժեք գործում են եւ շարունակում են գործել մեր ուսումնական լողապնյա ճամբարները, հա, 4-ը դպրոց պարտեզներում։ Սա էլ լավ ցուցանիշ է, չէ՞, որովհետև մի տեսակ փոխարինում է հատկապես 1-ից 12-ը երկարօրյային։ Որտեւ են ծնողները, որոնք, չէ՞, հնարավորություն չունեն երեխային տանը թողնելու, բավականին նպաստավոր պայմաններով Սեբաստացի սովորողները օրումություն են ընդամենը 1000 դրամ, չէ՞, Սեբաստացի սովորողները, հա։ Այս առումով բանը սնունդ է, բանը մտնում դրա մեջ, չէ՞։ Եվ ինքը հարմար բանա փոխարինող է, էլ երկարօրյային։ Սա էլ նկատի ունեցեք։ Իսկ հունիսի բանի սեպտեմբերի 14-ից մենք կմտածենք, թե ինչպես ենք վերակազմավորում մեր նաթլես հիմնադրամ վերակազմավորումը մարսենք, հետո տեսնենք ինչպես ենք վերակազմավորումների շարք սկսենք, ասում եմ մեր փոխտնօրեն Սուսան Մարկոսյան։ Եթե հարցեր ունեք, արգելի նախագահ, արգելի խորհրդի, արգելի անդամներ, համեցեք այս մասով տեղեկանք հուստարին թվերով համատություն նախորդ տարիների հետ։ Այս թվերը կրկնում եմ, ձերն են, ստույգեն, հա, եւ դուք կարող եք հողում անել սրան։ Լավ եմ աշխատում, չէ՞։ Նորմալ է, իհարկե։ Շնորհակալ եմ։ Մանկավարժական աշխատողների մասին էսպիսի մի տեղեկանք ենք ներկայացրել ձեզ, միշտ էլ դա արել ենք, որտեղ խորհուրդը պետք է գարժեք տեղեկացված լինի։ Ազատված աշխատողներն ենք ներկայացրել, չէ՞, որ 2019-20, չէ՞, ուսումնական տարում, հա, ազատվել են աշխատանքից, այստեղ գրված է երկու տիպի աշխատողներ են։ Մենք, գիտեք, աշխատանքի բնույթից կախված մենք օրինակ երկարօրյա կազմակերպիչներ, օրինակի համար առանձին ուրիշ կազմակերպիչներ, նրանք ընդունում ենք 1 տարի աշխատանքով, ժամանակով, եւ երևի ճիշտ ենք անում այս առումը, որովհետեւ հայտնի չի, թե նոր ուսումնական տարում արդեն ծառայությունը, չէ՞, ծնողը այդ ծառայությունը մեզ կպատվիրի, թե չէ, չէ՞։ Բայց պայմանով, որ եթե ծնողը այդ բանը, ծառայությունը մատուցում է, այն, չէ, երկարօրյա դաստիարակները, որոնք բարեխիղճ կատարել են 1 տարվա աշխատանքը, նրանք ուրեմն նորից կանչվում են աշխատանքի։ Կան նաև ուսուցիչներ, որոնք նույնպես մենք 1 տարի ժամանակով ենք ընդունել աշխատանքի, որպեսզի հեղինակային մանկավարժությամբ, չէ՞, այս 4 շրջանները ինքը անցնի։ Ես նկատում եմ ուսումնական 4 շրջանները՝ սեպտեմբերից դեկտեմբեր, հունվարը որպես ճամբարային հետազոտական ստուգատեսային, հետո մարտից, ուրեմն, մինչև մայիսի վերջ, չէ՞, եւ հունիս ամիսը էլի որպես ստուգատեսային ճամբարային ուսումնական շրջան։ Սա մեզ մարդարացրել է իրեն, եւ այստեղից էլ ազատողների, հա, բանը, թիվը, որոնք անուն ազգանով ներկայացված են, ինչորում բոլորի հաշվետվությունները սահմանված կարգով լսվել է, դիտվել է, նայվել է, քանի որ բոլորը արվել են ցող բանի շրջանակներում, այդ առումով դժգոհություն բողոք չենք ունեցել, ավելին
Մենք այն մարդկանց ուսուցիչների համար, ովքեր վճռական են, որ իրանք պետք է հեղինակային մանկավարժությամբ աշխատեն, մենք մուտքի ճամբարի հնարավորություն ենք տվել, այսինքն չենք ասել, որ ձեզ ճանաչում ենք, հա, մի տարի աշխատել եք, չէ, ու վերջ, չէ, այդպիսի բան չկա, որտեվ մարդը կարող էր այդ մի տարում, չէ, աճ ունենալ, հա, ներքին այդ բանը կարող էր լինել, մենք կարող ենք դա չտեսնել, եւ խտրություն որևէ ձևով, այո, խտրուց կամ այլ աշխատանքի համար դիմել կրթահամալիրում, ասենք օրինակ առարկայականից անցում կատարել, օրինակ մանկավարժական այլ աշխատանքի, կազմակերպիչ, ուսուցչի օգնական եւ այլն, եւ առանձին սովորողներ, ուսուցիչներ օգտվել են այդ հնարավորությունից եւ մուտքի ճամբարով, չէ, 2020-21 ուստարում աշխատանքը շարունակելու կամ սկսելու հնարավորություն կունենան։ Չեն ունեն առավելություն, այդպես ասենք, հա, բայց հնարավորություն իհարկե ունեն։ Համեցեք, եւ մյուսը արդեն աշխատանքի ֆիզարցակուրտից վերադարձած ուսուցիչների ցուցակեն ձեզ ներկայացրել, որ իմանաք, ինչքան ժամանակ հատվածում են այսքան ազատվել։ Հուլիսի 1-ից։ Հուլիսի 2000, այո, միջև իրանք աշխատել ենք մինչև այնքան, ինչքան պայմանագրով նախատեսված էր, գումարած իրենց արձակուրդայինը, հա, առանձին դեպքերում նաև օգտվել են չվճարվող արձակուրդի հնարավորությունից, իրավունքից, հա, այսինքն մինչև վերջ փորձել ենք օգտակար լինել, որ այս շրջանում իրանք չմնան առանց աշխատանքի, բայց այստեղ կա նաև կրթահամալիրի մուտքերը, որ մուտքերը քանի որ բան են անում, հա, պակասել են, չեն ավելացել, մենք չենք կարող մեր վրա այդպիսի բեռ վերցնել մի երկար շրջան, սա կարևոր է նկատի ունենալ, այդ կնշանակի, որ դա անում ենք մյուս աշխատողների աշխին, որը նույնպես երևի խտրությունը թույլատրել չի կարելի։ Ինչի եմ ես ֆիզարցակուրթի խորհրդի հարգելի նախագահ, գնացած ուսուցիչների, ծոցորների եւ վերադարձած, որոնք վերադարձել են արդեն այրենց բալիկի հետ, այս օրինակ քոլեջում ես հանդիպեցի մեր մաթեմատիկայի ուսուցչին Օհանյանին, Ելենային, չէ, ինքը այդ բանում առաջ երկրորդ հարկում, արդեն երկրորդ հարկում շատ սիրուն տարածք է, սիրուն ուսանողներ, հա, երիտասարդ, ինքն էլ լավ, ես հազիվ ճանաչեցի, ինքը մաթեմատիկա էր պարապում, վերադարձել է ֆիզարցակուրթից, ծիծաղով ասում ականջսել պատից այն կողմա, որտեղ երկու տարեկան իր երեխան այդ բակում, չէ, լողում է, խաղում է մանկապարտեզում։ Եվ ասում է, ասի, ինչքան հարմար է բանի մեր ուսուցչի համար, եւ ինչքան լավ է, որ կրթահամալիր այսքան հոգատար է։ Այստեղից էլ այն քանակը երեխաների, որ ծնվում են, հա, ուսուցիչների, հա, մեր երեխաների, որտեղ այս պաշտպանվածությունը, այս հոգատարությունը տեղը երաշխավորած լինելը, եթե դու այլ հավասար չէ, բոլոր պայմանները կատարում ես, ուրեմն քո տեղը երաշխավորված է, հատկապես որ ինքը վերադառնում է, ասենք, երկու տարեկան Սեբաստացի բալիկի հետ։ Մենք փաստորեն ունենք 20, չէ, անուն ազգա 16 ֆիզիկ վերադարձածներ, հա, 16-ը այստեղ է, ֆիզարցակուրտից վերադարձել, որոնք հիմա արդեն աշխատանքի մեջ են։ Գայանե Սարգսյանով սկսած, Տաթևիկ Սահակյանով ավարտած։ Արմինե Աբրամյանն էլ այստեղ։ Հա՞։ Դա, տեսնում եք, ինքնին էլ էս թվում։ Ունենք հարցեր, ընկերներ։ Մնացածը տրված է, ինչ աշխատանք է կատարում, որպեսի, որտեղ են ազատվողների քանակը կարող է թվար, որ մեր ուզում ենք ուսուցիչներից ազատվել, չէ, այդպիսի բան չկա, չէ, որ տեսեք, մենք վերադարձողների նկատմամբ ֆիզարցակուրտից ամեն բանի կոնկրետ դեպքում ինչքան կոնկրետ է եղել մեր վերաբերմունքը, եւ այստեղ ունենք մի ամցիկ վերադարձողներին աշխատանքով ապահովելը համարժեք, օրենքի պահանջը չէ, մենք դա կարողանում ենք ապահովել։ Այո, այո, մենք կարողանում ենք ապահովել երկու առումով, նախ որ ինքը գնում է ֆիզարցակուրթի, իր փոխարեն ովոր ընտրում է, գրվում է մարդու փոխարեն, միջև նրա վերադարձը, չէ, այս մարդու սա մեկ, երկրորդ աճող կրթահամալիրը, երեխաների այս պիտի թիվը,
ասենք որ 300-ով աճում է, չէ՞, այդ հնարավորությունը տալիս է։ Ասենք որ դա մյուսների հաշվին չի լինում, այս աճի հաշվին է լինում, չէ՞, ծովորողների թվի աճի։ Մենք ունենք այս պահի դրությամբ մի այստեղից էլ արամազդի հարցը տեղին էր իհարկե, այստեղից էլ նաև որ սրանով մեղմում է նաև նոր ուսուցչի պահանջը, նույն մաթեմատիկայի, թե հայերենի, հա, այսպես, չէ, ինքը գալիս է եւ զբաղեցնում է այդ տեղը, մեղմում է այդ պահանջը։ Մենք այս տարի ավելի մի քայլ էլ ավելի խստացրել ենք, հստակեցրել ենք, հետևողական ենք եղել, չէ, հեղինակային մանկավարժության, մանկավարժական աշխատողի, չէ, ընդունման այս բան ամբողջ ընթացակարգում, դա ճիշտ են կարել։ Եվ դրա համար չենք էլ շտապում ձեզ ներկայացնելու հիմա, ոչ թե նրանք աշխատում են դրա համար, այլ իրենք կամավորական փուլ էլ կանցնեն, ոնց որ կարգնա, չէ, ամբողջական, հետո ըստ բանի մենք կներկայացնենք, հատկապես որ ճշտը սեպտեմբերի 15-ից սկսվի, համաձայնեք, չէ, սեպտեմբերի 14-ը, այսինքն առցանց պարապմունքներին, ընտանեկան դպրոցին փոխարինող օրգան, չէ, այս բաները արդեն ֆիզիկական միջավայրում պարապմունքները, չէ, Գեորգ, ավելի հասկանալի կլինի, հատկապես առանձին առարկաների գծով, ինչպիսին ֆիզկուլտուրան է օրինակի համար եւ այլն, չէ, նոր աշխատողի պահանջը, որովհետեւ առցանց մենք հենց անցյալ տարի էլի բաներ, համավարակներ մտավ մեր կյանքը, մենք այդ աշխատողները ունենք, բայց հիմա կստացվի, որ մենք լրացուցիչ էլի ծախս ենք ստեղծում, աշխատավարձի, չէ, առանց այդ բանը իմանալու, թե մենք ինչքան գումար կստանանք ի վերջո։ Ես որպես ֆինանսների վարկերի կարգադրիչ շատ զգուշ եմ այս հարցերում, որովհետև աշխատում ենք համամասնությունը չխախտել, այսինքն աշխատավարձի հաշվին մենք շենքերի շինությունների բարելավում չենք անելու, չէ, եւ հակառակը, սա էլ կա, որտեղ առանց շենքերի շինությունների բարելավման չեն կարող նոր սովորողների թիվ ապահովել։ Իսկ դա համալիրի բնական աճն է, համաձայնեք, չէ՞։ Կարծես թե ստացվում է ամենայն դեպս այս 2020-21 ուսումնական տարում, դա ես չեմ տեսնում այդպիսի բան, դժվարություն հիմա առայժմ։ Մենք ունենք, առաջարկում ենք հիմա ընդունել ինստիտուտ կամ հաստատել մի աշխատողի, հա, Մարի Միքայելյանի, որ մենք Սեբաստացիներ կրթական համայնքի արցանց ներկայացրել ենք, տեսեք, այստեղ էլ Մարի Միքայելյանը ազատվել էր, կրթահամալիրի աշխատող էր, դաստիրակ, դասվար, հա, բարձրագույն համալսարանական կրթությամբ հյուսիսային դպրոցից, հետո ընտանեկան հանգամանքների անձնական բանի պատճառով ազատվել էր, հետո ուրեմն անհրաժեշտություններ ունեցի աշխատանքի, առանց կրթահամալիրի պարզվեց, որ ցկան նմանա չկարողան ապրել, հա, վերադարձավ Երևան, տրվեց հնարավորություն անցնելու մուտքի ճամբարով, սահմանված, եւ պատիվ Մարին ինքը համ այդպես անցավ, համ գրոհեց Արագածը, դաստիրակների հետ համ էլ մի անգամ արդեն իր 5 տարեկանների խմբի ծնողների խմբի հետ գրոհեց արդեն որպես բան, ինստրուկտոր, լանգեջ։ Եվ գումարած Արատեսյան բանը երեխաների հետ, 5 տարեկան երեխաներին, այդ թվում հանդգնեց վարչապետի աղջկան էլ, հա, 5 տարեկան Արատես տանելու, հանդգնություն, չէ, մեզ դուր եկավ իր այդ հանդգնությունը, Մարի Միքայելյան։ Համեցեք, դրված են աշխատողի Մարի Միքայելյանի տվյալները, Մարի Միքայելյանը կարծեմ, չէ, կապի մեջ է, հա, Մարի, Արագացի բարձունքից ձայն դուր։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ, Մարիին ուղված, որ կարողա ձեզ անել։ Շատ լավ, անցնենք հաջորդ հարցին։ Ներկայացնում ենք սահմանված կարծիքով Մխիթար Սեբաստացի կրթահամալիր փորձարարական հետազոտական միավորման կառուցվածքը, մասնաճյուղ ուսումնական հաստատություններ թվարկված են, հա,
Կրթահամալիրի խորհրդի նախագահ, խորհուրդ, կրթահամալիրի տնօրեն, նայում եք, չէ՞, այստեղ հիշում եք փոփոխությունը, որ մենք կատարեցինք, չէ՞, տնօրենի 3 տեղակալ, ուսումնակազմակերպչական գծով, ուսումնահետազոտական գծով, կարծում եմ տեղիներս փոփոխությունը եւ մենք զգացինք սա մեր ուսումնական գործես արտակարգ իրավիճակում բնականոն, չէ՞, աշխատանքի կազմակերպման վրա։ Տնօրենի տեղակալ տնտեսության գծով մնացած ինչպես կա կրթահամալիրի վարչական խորհուրդ, ça տնօրենին քիչ չէ մարմինը, որը բանանում ընթացիկ է, մի տեսակ տեղեկատվական վերահսկողությունա նաև իրականացնում տնօրենի հա գործառույթների վրա, նաև աջակցում է տնօրենին կրթահամալիրի մասնաժողով, որը ղեկավարում եմ ես, առաջարկված է նաև, որ խորհրդի նոր կանոնադրությամբ, չէ, մասնաժողը ղեկավարի կառավարիչը, որ կլինի կրթահամալիր հիմնադրամի ղեկավարը։ Այս բանը մոտեցումն է, էլի բերված կրթահամալիրի մասնաճյուղ ուսումնական հաստատություններ, այստեղ ես փոփոխություն չեմ առաջարկում, Նարա Նիկողոսյան, Արևելյան դպրոց Պարտեզ, Գոհար Բալջյան, Արևմտյան դպրոց Պարտեզ, Քնարիկ Ներսիսյան, Հյուսիսային դպրոց Պարտեզ, Հարավային դպրոց Պարտեզ, Շամիրամ Պողոսյան, Լուսինե Բուշ, Միջին դպրոց, Ավագ դպրոց Վարժարան, Մարթա Ասատրյան եւ քոլեջի ղեկավար Տաթև Բլեյան։ Այստեղ ներկայացրել եմ նաեւ ըստ կառուցվածքի, չէ, մասնաճյուղ լրացուցիչ կրթության դպրոցները, ուսումնական կենտրոնները, Արատեսի դպրական կենտրոն, Սմբատը կարծեմ ճանապարհին է, չէ, Արատեսի վերադարձի 3-1 օրում ես խնդրեցի, որ Արատես գնա որպես գործուղում, որովհետև հրատապ գործեր առաջացել, Խաղողի եւ Գինու դպրոց ղեկավար Արտակ Ռշտունի, Վիգեն Ավետիսի քանդակի դպրոցը, դե ուրիշ մարդ չի էլ կարավարի, դա ասա ժամանակին կրթահամալին էլ խոչեիք Բլեյան դպրոց կպրծնեիք էլի, չէ, տենց անում, չէ, ուսումնական ագարակ ղեկավար Էդմոնդ Փաշինյան, ահա, երաշտության պարի ուսումնական կենտրոն, մարզական ուսումնական կենտրոն, ղեկավար Միքայել Ղազարյան, շախմատի ուսումնական կենտրոն, Արնոլդը շարունակում է չի աշխատել, Տիգրան Հայրապետյան գրադարան, Լուսինե Ալեքսանյան եւ մանկավարության կենտրոնը ղեկավարում է Սուսան Մարկոսյան։ Այս են կենտրոններն են, ծառայած կենտրոններն են ուսումնական, որոնք դպրոցների եւ քոլեջի հետ, չէ, որպես մասնաճյուղեր մեր կանոնադրության նախագծի մեջ ներկայացված են։ Այսինքն մնացածը ինչ որ կանենք, հետո կստեղծենք, հա, որպես ներկայացուցիչներ մասնաճյուղեր, բայց այս բանը մենք ունենք։ Հետո կառուցվածքով գնում են մասնագիտական խմբեր, ուսումնական ծառայություններ, ուսումնարտադրական արեստանոցներ, այստեղ գրված է, գրված են մարդիկ, հա, այլ ծառայություններ, այդվում հաշվապահություն, գնումների համակարգող, նյութական միջավայր, շահագործման ծառայությունների, ես կարծում եմ կյանքը ցույց տվեց, որ աշխատող կառուցվածք է, ես նկատի ունենալով նաև, որ սեպտեմբերի 7-ին, չէ, բանեմ դադարեցնում եմ ՊՕԱԿ-ի տնօրենի պաշտոնում իմ գործունեությունը օրենքի ուժով, ես հարմարել չեմ գտնում կատարել այս փոփոխություններ, ասեմ այդպես, չէ, որովհետև արդեն ՊՕԱԿ-ի նոր տնօրենը, ղեկավարը, որը ես չեմ կարող լինել, եւ կամ, հա, հիմնադրամ վերակազմավորելու դեպքում արդեն հիմնադրամի ընտրված, հա, կառավարիչը, որը ես կարող եմ լինել, եթե դիմեմ, հա, եւ եթե ընտրվեմ, նրանք արդեն կարող են ավելի բան անել, չարժը, չէ, հիմա այս փուլում, հատկապես որ ես գոհ եմ բոլոր ինչ որ կար կառուցվածքում, չէ, աշխատանքից, հատկապես ուրեմն առանց ուզում եմ չառանձնացնել, հա, որովհետև ես ունեմ հնարավորություն պարգևատրման միջոցով, հա, 2019-20 ուսումնական տարվա ավարտը, չէ, եւ մուտքը, չէ, բանով որպես պարգևատրում 2020-21-ի եւ արել եմ մի մասով, չէ, մի մասով էլ կասցնեմ
մինչև պաշտոնավարումս դադարեցնել, անել, որ դա վերագրվի ինձ, որպես բանկարա ընտրակաշարքի նման մի բան լինի, բայց բոլոր դեպքերում ես հաճույք եմ ստանում, երբ որ կարողանում եմ մարդուն որևէ ձևով գնահատել, սակա եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել բոլոր մեր կառուցվածքով, այս կառուցվածքով, չէ, իմ ընկերներին, գործընկերներին, որոնց հետ ես աշխատում եմ, ապրեք։ Լավա, որ նոր ուսումնական տարին սկսում ենք միասին։ Եթե իհարկե կրթահամալի խորհուրդը որևէ վերապահում հիմնավորված չհայտնի, հայտնեք։ Կներ, եթե հարցեր ունեք, անպայման տվեք։ Ես որտե հարգելի նախագահ, ուզում եմ հիշեցնել պայմանավորվածությունը, որ գուցե ծավալով մեծ է այս տեղեկությունը, բայց ուրիշ մեխանիզմ էլ չկա։ Եվ դուք այդ 7-որ, չէ՞, մինչև 7-որ ժամանակ ունեն, եթե ճշգրտող հարցեր կլինեն մեր ուսանող, չէ՞, օրինակի համար անդամներից կամ մեր ավագ դպրոց վարժանի անդամներից, վերջը հարցեր կունենան, դուք այդ հարցերով կարող եք պարտադիր չի ինձ դիմեք, ասենք։ Կարող եք գրասենյակի ղեկավարին դիմել կամ փոխտնօրեններից յուրաքանչյուրին։ Կարող է կամ վրիպումներ, կամ ձեր կարծիքով կան այդպիսի վրիպումներ, դրանով օգնած կլինեք։ Թափոնների հավաքման եւ մշակման արհեստանոցը սա նոր բան է, թե՞։ Չէ, ունեինք անցյալ տարի, ցավոք սրտի այդքան լավ չի աշխատում, չեն գործում։ Սարիբեկյան, չէ, Էրիկի։ Հա, շատ, շատ կարևոր հետաքրքիր եւ շատ նոր ձեռքեր է եւ մեր լավ ծնողի ընկերոջ, հա, Աղաջանյան Արսենի, որտեղ ինքը բանում հայտնի է, այդ իր բիզնեսի մասերից մեկն է մտնում, նրանում հիմա Արսենը կվերադառնա Կիպրոսից, ընդհանրում եմ սեպտեմբերի ինքը ուզում է նաև ծննդյան օրվան մասնակցի, եթե կստացվի լավ, ապա այդ դեպքում մենք կարողանանք քննարկել 2020-21 ուսումնական տարում, հա, այս բանը լավացնելու վիճակ, որտեղ մեր արհեստանոցների ընդհանուր վիճակը լավացել է եւ անթափոն աշխատել է, ոնց որ թե դառնում է բան, կամ առաջացած թափոնը, չէ, որևէ ձևով մշակման ենթարկել կամ դրանք հավաքել հանձնելու պայմանով։ Ես կարծում եմ ցանկացած բանում զարգացման դեպքում այս հարցին կրթահամալիրը պետք է վերադառնան, որովհետեւ սա իր համար նաեւ ծրագրային խնդիր է, չէ՞, որպես բնապահպանության բանի կարևոր բաղադրիչ։ Եվ այստեղ, եթե կլինեն առաջարկներ ամենատարբեր, մենք նախկին նկուղային տարածքներում ունենք, չէ՞, այդպիսի հնարավորություններ մենք կարող ենք նախաձեռնել նաև նոր արտադրություններ ամենատարբեր։ Մեր ագարակը հնարավորություն տալիս է մի մասով, չէ՞, դրանք յուրացնել թեփերի, հասնանդամթերքի, միսի բանի տեսքով, բայց բոլոր դեպքերում այստեղ կարող ենք նկատի ունենալ նաև կենցաղում առաջացածը, տներից բերվածը, հավաքելը, բանանելը, բայց դա ուրիշ կուլտուրա է, այլ այնքան ենք արժի, արժի շատ դեպքի հետ կապված, սա հերիմի։ Մենք որ որոշեցինք, որ հա, տեղում ենք հավաքվում, որ աշխատում Խումբը, այո, ախումբը լավ աշխատում է, Կեցես Սարգսիս Մարկոսյանը, չէ, որ ամեն ուր բաց ժամը 3-ին սահմանված կարգով առանց բացակայելու, ավելին Սարգսի նախաձեռնությամբ ինքը նաև առանձին հավաք արեց, հա, Գևորգի, Սուսանի, Հերմինեի, չէ, մասնակցությամբ, ես էլ կարող էի մասնակցել, ուղղակի արդեն բաներ էլի Գևորգի Սուսանի ներկայությունը քիչ չէր եւ ինքը ներկայացրեց, այսինքն վստահություն բանը փոխանցեց մեզ, որ ճիշտ ճանապարհով ենք, սովորողները, ուսուցիչները, չէ, աճեն արձանագրում, սուսո ճիշտ եմ ասում, հա, եւ ինքը մի շարք պահանջներ ներկայացրեց նաեւ, որոնք վերաբերում են այս տարի Հերմինե Անտոնյանի, չէ, ՏՀՏ լաբորատորիայում ընդգրկված իսկ այդ սովորողների թիվը մարդա ճիշտ եմ ասում, չէ, մեծացել է, չի փոքրացել ամենայն դեպս։ Այո, այո, մեծացել է, հա։ Ահա,
Ահա իրանց աշխատանքի կազմակերպանը մարտաժան եւ քոլեջում գիտեք հա այդ հաշվիչ մեքենաների այդտեղ էլ այսօր ես հանդիպեցի այդ սովոր ուսանողների թիվնա Տաթև մեծացել չէ նկատելի քանի օքի են երկու մասնագիտություններով երկու մասնագիտություն համակարգչային գեղարվեստական նախագծում առաջի կուրսում 20 ուսանող ունենք եւ հաշվողական տեխնիկայի եւ միջոցների շահագործում առաջի կուրսում ունենք 10 ուսանող Ահա 30 ուսանող ունենք եւ գումարած ավագ դպրոց վարժանի սովորողների թիվը եւ այստեղ Վան Սարգսիսը արդեն փորձից բանից ելնելով որպես գործող ինժեներ ծրագրավորող առաջարկում է չէ փոփոխություններ կատարել այս բանի ծրագրերի ուսուցման կազմակերպում մենք էլ նայեցինք մեր անցյալ տարիների հա եւ չէ երաշխավորումա որ ինքը իր մասով իսկ նաեւ այլ շրջանավարտներ էլ ունենք մարդան Տաթևը լսում են այս հարցը օրակարգի հարց է եւ հնարավոր է որ մենք նաեւ կրթական համայնքում ներկայացնենք այն աշխատանքները չէ որ այս ուղղությամբ կատարում ենք Բոլոր պարապմունքները գրանցվում են, Հերմինեն զայնագրում է եւ դրանք հավաքվում են դառնալ գրադարան։ Եթե ոչ մի բան չստացվի, կունենան նաեւ ծրագրավորման մի դասընթաց այդպիսի պարապմունքներով։ Լավ, չի կարա։ Ահա, ուզում ասեմ, շնորհակալ ենք խորհրդի նախագահին, այդքան ուշադիրը, շատ կարեւոր է իրոք այս ուշադրությունը։ Եվ ես լավ օրինակա, թե մեր կրթական համայնքը իր մասնագետներով ինչպես կարող է ներդրում անի, չէ՞, կրթահամալիրի զարգացման մեջ։ Սարգսիսը, գիտեք, մեր շրջանավարտն է, արդեն 27 տարեկան, հասուն մասնագետ, առաջատար մասնագետ եւ հիմա այդպիսի փորձ ունենք նաեւ անիմացիայի լաբորատորիայում, չէ՞, ընտանիքա միանգամից մեզ մոտ բանանում անցնում աշխատանքի ծնողը։ Որովհետև այլ ձևով ուղղակի մենք չենք կարողանա ապահովել եւ սրանով նաեւ ուզում ենք հրահրենք որ այն ծնողները երկու ձև հնարավոր է եթե կարողա դառնա լրիվ աշխատանք չէ դա լավ է եթե չէ հնարավոր է համատեղում էլի լավ եթե կամավորական ինչ որ մի բան էլի նորմալ է բոլոր դեպքերում ծնողների սպասելիքը ոչ թե գումարայինը այլ հենց մասնագիտական չէ բանի ներդրումը զարգացման մեր ծրագրերում ներդրում է, ինչպես նաև մեր ուսուցիչների, ովքեր այդ մասնագիտությամբ են աշխատում։ Համեցեք, ունենք հարցեր, սիրելիներ։ Նորից այդ խնդրանքը, որ 7 օրվա ընթացքում ճշտումներ արեք, Լիլիթ ուրիշ։ Հաստիքացուցիչ։ Ահա, կրթահամալիրի մի քիչ արագ անենք, հա։ Մասնաբան հաստիկացակ տարիֆիկացիոն ցուցակներ։ Գներ հաստիկացակը հրապարակված է։ Այստեղ փոփոխությունները աննշան են, աննշան հասկանալի պատճառներով ուղղակի չենք ուզում բան ստեղծել։ Լրացիչ բեռ ստեղծել աշխատավարձի միսի բան, ավելացնել այդ կնշանակի, որովհետև չեն երևում այս բանում, երբ որ պետությունը ավելի շատ հակվածա կրճատումների, քան հակառակը, չէ՞։ Հատկապես որ մենք ներկայացնում ենք բյուջե ծախսերի նախաշիվ 4 ամիսների համար, սեպտեմբերից դեկտեմբեր 2020 թվականի։ Իսկ 2021-ը բանա վստահելի չի այս առումով, չէ՞, պետական ֆինանսավորման բանի առումով։ Դրա համար մենք այս 4 ամսվա համար վերադասում ենք բաներ չլինի, նոր մարդ, նոր աշխատող չընդունել։ Վերաբաշխում անել, վերադասավորում անել, բայց նոր աշխատ։ Նկատի չունեմ ուսուցիչներ բան, որոնք ըստ չէ տարիֆիկացիայի, ըստ պահանջի կհամալրեն։ Այստեղ էլ չենք շտապի։ Հենց կլինի պահանջը նոր, անգամ սեպտեմբեր ամսվա այս երկու շաբաթվա արդյունքով մենք ունենք տասնյակի չափ, չէ՞։ Մանկավարժական աշխատողներ, որոնց հետ մենք քաղ իրավական պայմանագրով ենք աշխատում։ Ասում ենք մի հատ չէ, սեպտեմբերի 14-ին արգելի նախագահ որոշակի դառնա։ Չէ, այդ աշխատանքը հետո նոր, եթե ընդունելության պայմանները բան ամեն ինչ բանն արի, կատարված են աշխատողի, ապա սահմանված կարգով կընկնենք պայմանագիր։ Նեղանալ չկա, որովհետև մենք պետքա վճարենք, հա։ Եղավ։ Հիմա այստեղ այդ դուք կնկատեք փոփոխությունները կարմիրով նշված են։ Դուք կարող եք ասել եւ պատասխանը կլինի։
Եթե անգամ հիմա ինձ չտրվի, ոչինչ, հետո կտակ այդ պատասխանը, ուրեմն դու կստանաք այդ պատասխանը։ Դրույքա չափերում էլ փոփոխություններ արված չեն։ Հասկանալի պատճառներով։ Չեն դրույքա չափերն են, որոնք դուք հաստատել եք, եւ մենք մնում ենք այդ դրույքա չափի շրջանակում։ Այստեղ մնում է երկու հարց, մեկը կապվում է մեր երկարօրյա կազմակերպիչների հետ, մյուսը լրացիչ կրթության ուսուցիչների հետ։ Այստեղ սրանք ծնողից է կախված բան են, չէ՞, եթե գիտեք, այս տեսնենք ոնց է լինում մեր երկարօրյան աշխատում, թե չէ, ինչպես է աշխատում, մենք բանը փոխելու ենք վճարման ձևը այնպես, հա, որ միայն ուրեմն մատուցած ծառայության ծավալից, չէ՞, քանակից բանը լինի, աշխատողի պահանջը լինի, նրա այդ կնքող բանը, պայմանագիրը գործի։ Ça ասածս վերաբերում է նաև լրացիչ կրթության։ Այդ կլինի երաշտություն, թե կլինի շախմատ, թե կլինի բան, որովհետև մեկը, չէ՞, ծնողի վճարումներով է դա, եթե ծնողը չի վճարում, հանկարծ այնպես չլինի, որ աշխատող որպես պոակի, թե հիմնադրամի աշխատող, որպես ինքը ունենա, չէ՞, իրավունքներ, հա, եւ հավակնի դրանց։ Այդ դեպքում մենք էլի ճշում կունենանք, մտքեր չկան, բայց աշխատավարձ ստիպված ենք վճարել։ Այդ բանը մոտեցումը կա, եթե նկատեք, հա, թվականակ չի գրված, ասենք բանի համար երկարօրյա կազմակերպիչների, դաստիարակների բանի դեպքում Երևան։ Կկատարվի ծառայությունը, կլինի վճարում։ Գումարը կլինի, չէ, դրան համապատասխան կլինի վճարում։ 2020-21-ի մարտ հունիս ամիս ուրիշ էր։ Այս տարվա կեսից մտավ, չէ, եւ այդտեղ մենք արդեն էլի աշխատողի բաները պետքա շահերը պետքա պաշտպանեին։ Ամեցեք, մյուսը տարիֆիկացիոն ցուցակներն են, այդ ցուցակները, չէ, բանը բաց են, դրված է, դրա վրա աշխատում են, հայտնել չի նախարարությունը, ոնց է այդ հարցին վերադառնալու, չէ, որտեղ հիմա գիտեք, մենք ենք աշխատում Հայաստանում, հա, որպես առցանց հեռավար ընտանեկան դպրոցների, ընդ որում աշխատում ենք համակցումով, չէ, աշխատում ենք նաև փոքր խմբերով, ֆիզիկական միջավայրումը, դրանք երական աշխատանք են, ես մի մասով ցույց տվեցի, բան ասենք, նախադպրոցական կրթության, չէ, մյուս բաների մասով, բայց իրոք ես այսօր որ շրջում էի հերթական անգամ մեր դպրոցներով, փաստա, որ մեր հեղինակային մանկավարժությունը իր հեռավար առցանց ընտանեկան ես բաներով, կազմակերպմամբ, եղանակներով, ես մեր, ուրեմն, ինքնավարության, ինքնուրույնության բարձր մակարդակով լրիվ հնարավորություն տալիս է, որ մեր դպրոցները կենթանի են, հա, եղել ամռան ընթացքում, իսկ սեպտեմբերին ամենուր, հա, այդ աշխուժությունը, կենթանությունը կա։ Եվ դա այնպես չի, որ հավաքվում են պարզապես, այդ նշանակում, իսկ այն պարապմունքները, որոնք ավելի նպատակահարմար է կատարել, կազմակերպել, չէ, առցանց բանով, եղանակով կամ հեռավար տանա ինքնակրթության ձևով, դրանք արվում են, որտեղ այդ գործիքները մեր ուսուցիչները, մեր սովորողները օգտագործում են։ Համեցեք, ձեզ ենք ներկայացրել նաև աշխատավարձի ձևավորման միասնական ցուցանիշներ, ոսկե և հիմնական աշխատավարձին վերաբերում, չէ, սովորողների թիվ դասարանում և այլն, այստեղ էլ փոփոխություն չենք առաջարկում, էլի ասում եմ, ինչի համար չենք ուզում, ուրեմն բանանենք, ավելի վատ, չէ, դարձնել երբ պայմանները ոչ նպաստավոր, բայց դրանք ավելի լավն էլ դարձնել չեն կարող, որովհետև իրենց կբերի ֆինանսական, չէ, բան, խնդիր։ Դա կլինի բան, չհիմնավորված։ Մենք չհիմնավորված բաներ խորթին սկզբունքորեն չենք առաջարկում։ Այստեղից էլ նաև, որովհետև այս վիճակի պահպանումը եղած, հա, ինքը արդեն ձեռքբերում կհամարվի, չէ, որովհետև չի կարելի թույլ տալ, չէ, բան, գլորում ետ, որևէ ձևով, հա, մենք փորձենք դա անել, որ ուսուցչի, մանկավարժական աշխատողի, հա, վիճակը չվատանա, բայց այս լավանալը մենք կապում ենք հիմնականում հիմնադրամ դառնալու հետ, չէ, եւ որտեղ այդտեղ կլինի միջազգային համագործակցություն, ինչ-ինչ հնարավորություններ, չեմ ասում դա անպայման մի տարում դա իրեն զգացնել կտա, բայց գոնե դա բաներ կառաջացնի, չէ՞, նպաստավոր, այսպես բաներ, տեսնենք։
աշխատավարձի ձե եւ 2020 թվականի սեպտեմբեր-դեկտեմբեր ամիսների դրամական մտքեր ու ծախսեր։ Նա ներկայացվել է։ Դերի քիչ օգնի ինձ էլի։ Անտոք իմտեղ ներսքի չէիք աշխատի, չէ՞։ 65 տարեկան թոշակառում ահ, չէ՞։ Այդ չգիտես աշխատանքի վերցնելու եք, չեք վերցնելու, չէ՞։ Ոչ պարգևատրում, ոչ բան։ Ես չեմ կարող այս պայմաններում շարունակել աշխատել։ Ուրեմն այս համեցեք ներկայացված են հիմնական ցուցանիշը, կներ պետական հատկացումները վերցված են, որտեղ դրանք հավաստի չեն։ 2020 թվականի պայմանագրեր, այստեղ հաշվարկված է սովորողների թվի աճը, որ իր հետ պետքա բերի, չէ, ավելացում համապատասխան եւ այդ մասով այն տարբերությունը, որ բանկ կառավարությունը, հա, պիտի ավելացնի մեզ։ Բայց իհարկե դրա կարգ գոյություն ունի, պայմանագրում փոփոխություններ, բան, այդ արվում է որպես կանոն հոկտեմբերին, սեպտեմբերի վերջ, արվում է 4-րդ եռամսյակում այս հատկացվող գումարների հաշվին։ Բայց դե մենք ուշադիր կլինենք, ուրեմն անպայման, որովհետեւ մեր հասանելիքը պետական ֆինանսավորման, եթե այլ բան չկատարվի, ասեն կառավարությունը, չէ, իր իրավունքներով։ Անդրան մնացորդը կմեկնաբանեք, մնացորդը։ Մնացորդ առ լինի 2020 թիվ։ Այս սեպտեմբեր հունվարից օգոստոս ամիսների ծախսերից նախահաշվում նախատեսվածից մնացորդ, որով դեռ նախատեսված բաներ ունեն կառնելու տեխնիկական։ Մենք այս 26 միլիոնը, որը մինչև տարվա վերջ, այո, նախատեսված է, որովհետև ծախսերը հիմնականում հիմա են, եւ սրա մի մասը աշխատավարձ է գնալու պարգևատրման ձևով, փոքր մասը, հա, բայց հիմնականը այն բանը դրամական միջոցներն են, որ պետքա ծախսվի, որպեսզի սեպտեմբերի 15-ը պատրաստված սկսենք։ Այդ գումարը մենք պահել ենք այդ անձրմխելի բանը, եւ ամեն օր հիմա այդ փոխանցումները, այդ ծախսը կատարվում ամենատարբեր, սկսած այդ հիգենիկ պարագաներից, որտեղ սեպտեմբերի 15-ից դա նկատելի թիվ կկազմի, դրա օգտագործումը համաձայնեք, չէ, վերջացրած կոմունալ ծախսեր, լրացիչ, ինչպեսին տակ ջուրն է, օրինակ հա, հոսանքը եւ այլն։ Մենք հաշվել ենք դա այս համեստ գումարը հաշվի առնենք, բան, որպեսի հանկարծ փաստը առաջ չկան։ Եվ գումարած այն վերանորոգման մյուս աշխատանքների կամ կահույքի հիմնական միջոցների ձեռքբերումն է, նաև թվային միջոցների, չէ, բանի ձևով, որ բանա։ Այստեղ նաև սննդի հետ կապված, որտեղ լիարժեք սկսում ենք ծախսերը կատարել, բան, եւ այլն։ Այսինքն սա 2020-ի գումարն է վերաբաշխված, համեցեք։ Այդ մնացածը տրված է ոչ պետական հատկացումներ, այդ եղել կանխատեսում կարված է։ Ասում մեր հիմիկվա սովորողի թվով հաշվարկվել է, երկարորյան պարզապես չենք ընդգրկել։ Բարձրասա։ Հաշվարկ կարված այսօրվա սովորողների թվին համապատասխան, ընդգրկված չի միայն երկարացված օրը և լրացուցիչ կրթությունը։ Ակտիվեն ես թողել, հա՞։ Չէ։ Այստեղ ուրեմն ոչ պետական, ասում եմ, հատկացումների մասն է, արդեն ծառայություններ, որ մենք ենք, հա, ստեղծում, այդ բանը, չէ, 140 միլիոն, տեսեք, փոքր բան չի, ուրեմն պետական հատկացումները 240, չէ, միլիոն են նախատեսված 4 ամիսների համար, հա, 140 միլիոնը նշանակում է 50%-ից ավելի։ Սա լսվեց, հա, այսինքն մեր կողմից, հա, կրթահամալիրի աշխատած միջոցները, հա, պետության հատկացված միջոցներից 50% ավել են գերազանցում։ Սա լավ ցուցանիշ է բանի առումով պետության համար, հա, որովհետև այսպեսի ծառայությունը բանանում ստանում մեր ծնողը վճարունակ, հա, ծառայություն, եւ ինքը վճարում է այդ, եւ դա ապահովում է կրթահամալիրի այս տոկունությունը։ Այն, որ տեսնում եք, հա, ինչ տոկուն է կրթահամալիրը, իր սեբաստացի կրթական համայնքով, իր աճով, հա, բնական նաև այստեղ է
չէ, այս ֆինանսական կազմակերպման մեջ չէ, որ կախված չեն կա, ուրեմն մեկ աղբյուրից այդպես ասենք պետական ֆինանսավորումից։ Համեցեք, երեք տողը իմացաք, մնացորդը մեր 2020 թվականին ծախսնավոր դրել ենք սեպտեմբերին ծախսելու համար, չէ, որ հիմա ներկայացնում ենք, որտեղ չեն կարող այդ թիվը չներկայացնել, իսկ երկու տողով էլ ներկայացված են պետական հատկացումը եւ ոչ պետականը։ Ոսկե 4 ամիսների մասին է 2020 թվական սեպտեմբեր, դեկտեմբեր ներառյալ։ Լավ է, չէ՞ պատրաստվել, հա։ Համեցեք, հարգելիներ, այստեղ ես պիտի խնդրեի կարճ, բայց դպրոցների ղեկավարները կարող են արձագանքել, կարծում եմ խորհրդին նամարթայից կարող ենք սկսել, եթե դեմ չի, խորհրդին գետակրքրի, չէ, սեպտեմբերի 1-ը եւ այս արցանց հեռավար 2-ը, 3-ը Մարտա ջան, այսինքն այս միջակայքը միջև 12 եւ կարճ, ինչպես եք տեսնում, 14-ը լուսավորա ձեր հայացքը, ինչպես միշտ։ Այո։ Բարև ձեզ։ Կրթահամալիրի ավագ դպրոցում սեպտեմբերի 1-ը ժամփորդական օր է 14 ուղություններով։ Հագածներ, արագած, արտանի, շարմաղան, թրջկանի ջրվեշ եւ երևանյան թանգարաններով մշակութային զբոսանքներ։ Խմբերը հիմնականում ներառված էին նոր սեբաստացիներով, մուտք ճամբարի մասնակիցներով, ինչը իրենց համար էր ոգևորիչ, որ այդպիսի գիտելիքի օր են անցկացնում, ի տարբերություն հայաստանյան մյուս դպրոցների, ովքեր այդ օրերին, այդ օրը տանը եղան։ Երեկոյան տեղափոխվեցինք արդեն Արցանց հարթակ եւ Արցանց հարթակում փորձեցինք օրը ամփոփել ու նաեւ քննարկել կրթական համայնքի հետ սեպտեմբերի 1-ից 15-ի եւ 15-ից հետոյի ուղեցույցի հետ կապված հարցեր, որոնք հնչեցին, եւ նաեւ համայնքի շրջանավարտների համայնքից Սեբաստացի Նարեկ Սահակյանը փորձեց իր վերլուծությունը ներկայացնել ՊՕԱԿ-ից հիմնադրամի անցման հետ կապված, մանրամասն բավականին պատրաստվել էր, մտավախությունները, առաջարկները, այսպես Սահակին պատրաստի փաթեթ ունի Նարեկը եւ պատրաստ է այդ առաջարկով մեզ հետ մինչեւ վերջ գնա։ Եվ ամսի 2-ից արդեն Կրթահամալիրի ավագ դպրոցում փոքր խմբերով աշխատանքներ են, այսպես տարատարիք խմբերի եւ ընտրությամբ դասընթացներ, 3 ընտրությամբ դասընթացներ էին Գեղարվեստի լաբորատորիայում, լուսանկարչության խումբն է աշխատել, օտարալեզուների խմբերն են աշխատել, այսօր Մայրենի նախագծային խմբերն են աշխատել, մաթեմատիկայի ու էլի օտար լեզուների, այսպես վաղը նախատեսվում է մարզական շքերթ, մարզական օրը լինելու ավագ դպրոցում, մարաթոնային քայլք է սպասվում Հանրապետության հրապարակից մինչև Մայր դպրոց, որտեղ էլ արդեն մարզական ակումբները ավագ դպրոցի կներկայանան ցուցադրական այսպիսի ելույթներով։ Տրամադրությունը սովորողների բարձր է, այսպես հավեսով են գալիս կարոտած դպրոցին, նախագծերին, ուսուցիչներին, ընկերներին, կարգ ու կանոն պահելու խնդիր չեն ունեցել, մեր սովորողները բավականին կարգապահ են այս առումով։ Կարծում եմ, այսպես դրական լիցքերով ենք սկսել, եթե հարցեր կան, սիրով։ Խոսքով տոնական պատրաստ եք տնորենին ճանապարհելու։ Այո, այո։ Ինչ ճանապարհում ուղեկցելու ենք, Տիարբլյան, ձեր հետ քայլելու ենք, ձեր կողքին ենք լինելու։ Այո, գեցես, գեցես Մարտա ջան, շնորհակալ եմ, գեցես։ Շնորհակալ եմ։ Միրոք լավ սկիզբա մեր ավագ դպրոց վարժանի համար եւ շատ կարեւոր է որ օրացույցը, չէ՞, իսկ օրացույցի կարգապահությունը մեր հեղինակային մանկավարժության համար մի տեսակ առանցքի դեր է խաղում։ Եվ սրանով նաև ցույց տվեցինք, չէ, եւ սեպտեմբերի 4-ի կրթական շքերթը, ես խնդրեմ կարճ նաև Սուսանը կամ մեր Սյուզին, եթե հետևում է այս աշխատանքներին, կամ Հասմիկը Մաթեոսյան լաբորատորիայի ղեկավարը ներկայացնեն սեպտեմբերի 4-ը, բայց հիմա լսենք Տաթևին, հա,
Դաթե արագ խնդրում եմ։ Բարիոր, սեպտեմբերի 1-ը, հա, որպես ուսումնական մեկնարկ, նաև քոլեջում էլի ճամփորդությամբ օրեր, հա, 3 ճամփորդական մեծ խումբ ճամփորդեց, հա, թռչկան, տարբեր ուղություններով։ Ֆիզիկական միջավայրում աշխատում ենք առաջին կուրսի ուսանողների հետ, երկրորդ կուրսի իրենց ավակընկերները օգնում էին իրենց բլոգավարության աշխատանքներում, հա, այդ էլեկտրոնային ուսուցմանը ավելի արդյունավետ, ավելի արագ ինտեգրվելուն։ Իսկ արդեն ամսի 2-ից հեռավար ուսուցման խմբերով աշխատում են ուսանողները, մասնագիտական ուսուցման խմբերով են փոքրաթիվ, նաև քոլեջում ֆիզիկական միջավայրում աշխատում։ Այսօր Արտակ Ռշտունու հետ ուսանողները աշխատեցին, հա, Տիկին Շողիկի հետ են աշխատում որպես մասնագիտական ուսուցման խմբեր։ Այդ առումով հետաքրքիր ուսումնական գործունեություն ունենք, իսկ սեպտեմբերի 14-ին ֆիզիկական միջավայրում լիարժեք աշխատելու բոլոր լիարժեք պայմաններն էս պահին ունենք։ Հիմքերը ստեղծել են։ Այո, շնորհակալություն։ Բուշ Լուսինեն, Լուսո, ինչ ես ուզում ասես, արագ ասես։ Ասեմ, որ չգիտեմ ով է ձեզ պատրաստում ճանապարհել, մենք պատրաստում ենք ձեզ վախը դիմավորել եւ ընդունել։ Այնպես որ տոնական շքերթին պատրաստ ենք, իսկ ինչ վերաբերվում է սեպտեմբերի 1-ից կանեն, կմտնեմ մյուս շենգտերս, չէ՞, այդ արի։ Չէ, մենք մի դեռնի ձեզ ընդունելու ենք, մնացած դռները փակենք, որ էլ ձեզ չտնակը։ Ապրես դուստաց։ Ամսի 1-ից սկսած ունենք եւ ճամփորդություններ, քաղաքային թաբարումներ, բացօթյա դասեր, տարբեր պուրակներում, Թումանյանի այգում, քաղաքային տարբեր այգիներում, ինչպես նաեւ Մայրավանք, Ծաղկեվանք եւ այլն տարբեր ճամփորդություններ, նաեւ փոքր խմբերով ֆիզիկական միջավայրում եւ բարեկարգման աշխատանքներ սովորողներ եւ ընտրությամբ գործնական տարբեր ուղություններ, օտար լեզուներ, մաթեմատիկական գործնեություն, մարզական, գեղարվեստական, տարբեր հարթակներում աշխատում են սովորողները, դասավանդողները, պահպանելով կարգապահական բոլոր կանոնները։ Այդպես շարունակում ենք եւ այդպես է լինելու հաջորդ շաբաթ, մինչեւ ամսի 14-ից սկսեն մեր ուսումնական պրոցեսը, որին արդեն պատրաստ ենք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Համեցեք դպրոց պարտեզներ Նարա Նիկողոսյան, մի քիչ արագ խնդրում եմ։ Ահա, կրծեր դպրոց պարտեզներում էլ ամսի 1-ից մեզ հաջողվեց դա ցույց տալ մայրաքաղաքի եւ մերձակաշրջաններում բաց պուրակներում պարապմունքների կազմակերպում, հա, ես բոլոր դպրոցների մասով եմ ասում, իսկ ամսի 2-ից սկսած արդեն որոշ խմբեր այսպես են գալիս, մի խումբը աշխատում է առցանց, մյուս խումբը ֆիզիկական միջավայրում, հետո հաջորդ օրը փոխվում են։ Այս կարգով ենք աշխատում, վաղը պատրաստվում ենք կրթական շքերթին, մնացածը օրագրիցով գնում ենք։ Շնորհակալ եմ, Գոհարբալ ջան, արագ։ Արևմտյան դպրոց պարտեզում զուգորդում ենք ֆիզիկական եւ առցանց ուսուցումը, առցանց ուսուցմամբ սովորում են 1-ից 5-րդ դասանցիները, իսկ ֆիզիկական միջավայրում հանդիպում են պարտեզները, ճամբարը, 5 տարեկաները եւ ճամփորդները։ Հետաքրքիր է, որ ֆիզիկական միջավայրում ուսուցիչների այդ շինարական աշխատանքների թեշպահին մենք էլ տեսնում ենք միանգյունում իր նոթբուքով կենտրոնացած տեսադասով հանդիպում է կազմակերպում իր սովորողների հետ, այդպես մեր ուսուցիչները կարողանում են իր համադրել աշխատանքը, շինարական տարբեր մակրության աշխատանքներ եւ իրենց առցանց դասերը։ Գոհարը լավ հիշեցրեց, որովհետեւ դպրոցներ կան, օրինակ Արևմտյան դպրոցը, հարավային դպրոցը, որ այս տարի շինարական աշխատանքների ավելի մեծ ծավալ էր, նաեւ հակաբացի լեսբանի հետ կապված, եւ իրոք ուսուցիչների այդ ֆիզիկական աշխատանքները կարելի է մասնակցել, բայց ասում եմ, որ հավեսով են մասնակցում։ Երեք հարավային դպրոցում, այսօր Արևմտյան դպրոցում ես տեսա այդ հավեսը, շատ կարևոր է, որ երիտասարդ, հա, կանայք, աղջիկներ, հա, հավեսով այդ փոշու ամեն ինչի մեջ, առանց իրար վրա գցելու։ Սա կթամալիրով մեկ է այդպես, ես կներեք երկու օրինակով, թարմ օրինակ ասեցի, բայց այսպես է կրթահամալիրով մեկ, հա, հետո դա տեղափոխվեց, ասենք, փառատոնային պուրակ, ես տեսա արդեն մեր միջին դպրոցի, ավագ դպրոցի հողագործներին, հա, որոնք փառատոնային պուրակն էին բարեկարգում, եւ իրոք եթե անծանոթ մարդ անցնի, կարող է չհասկանալ խոսքի ինչի մասին, հա, ինչա կատարվում։
այդ կենթանի, այսինքն կարելի հասկանալ, դիմացը 181-ը, հա, լրիվ ուրիշ հավիճակում եւ այս կենթանի այս բաները։ Դե այդպես էլ պիտի լիներ, այլ կերպ չկարող լինի, որովհետեւ եւ միջև 12-ը աշխատանքների առանձնահատկությունը բան գործող կենթանի դպրոցը չէ եւ հատկապես սեպտեմբերի 14-ից բնականոն ուսումնական պարապմունքներ ողջ ցավալով արտակարգ իրավիճակում համավարակի, այսպես չի եղել, համաձայնեք, չէ՞։ Սա լուրջ փորձություն է կրթահամալիրի եւ այս 1-ից 12-ը սա տրինաժոր է մեզ համար, չէ՞։ Դուք փորձարկում եք ծնողներին, շատ պետք է հետեւողական լինել, որ որևիցե երեխա հանկարծ մեր տեսադաշտից դուրս չմնա։ Մենք մեր Զարային Առաքելյան, չէ՞, խնդրել ենք, որ այս 3 օրվա տվյալներով հանի թե որ երեխան է եւ մենք խորհրդին կներկայացնենք անպայման արցանց այդպիսի բան կա թե չէ, այսինքն որ անկարծ կապը չընդհատվի, ընդհանուր լավ լինի, մեկ էլ պարզվի, որ տասնյակ երեխաներ օրինակ չէ, այդ ամեն ինչից դուրս են մնացել, մենք սա պիտի բացառենք, գոնե ժամանակին պետքա ներկայացնենք վիճակը, շտկենք։ Համեցեք Շամիրան, նախապատրաստեցի քո խոսքը, հա։ Ողջույն բոլորին։ Սկսեմ սեպտեմբերի 1-ից, ուսումնական առաջին օրը մենք, ինչպես եւ մյուս դպրոցները, ճամփորդություններով սկսեցինք դեպի Սևան, Մաշտոցներ բարձունք, Դիդիկոնդ Բլուր, քաղաքային թափառումներ տարբեր քաղաքային այգիներում, թանգարաններ, պատկերասրահներ, հարավային դպրոցից 190 սովորող է մասնակցել սեպտեմբեր 1-յան ճամփորդություններին։ Ամսի 2-ից եւս փոքր խմբերով գալիս են աշխատում, հատկապես 6 տարեկանները, 5 տարեկանները լողում են օրվա ընթացքում, պատրաստվում են իհարկե վաղվա կրթական շիքերթին բարձր դրամատրությամբ։ Տեսաներն են աշխատում, չէ՞, ամուսինները։ Այո, բոլոր տեսաներն են աշխատում, դասարաններն ենք ներկում, կարգի բերում սիրով եւ բացօթյա միջավայրում վերսկսելու ենք սեպտեմբերի 14-ից հիմնական աշխատանքները։ Նոր անկյուններ եք ստեղծում այսօր տեսարանմուտքում, չէ՞, ծնողների մեծ քանակությամբ պապադոկներ էին բանարել նվիրել եւ պատրաստվում են այդ բացօթյա միջավայրում այդ աշխատանքները պետքա շարունակենք, ինչպես Սարալանջում, ոնց որ Վիգեն Ավետիսնա չէ, այդքան հետևողական անուն չէ եւ Ճաշակով անուն չէ, այդպես էլ նաեւ մեր բոլոր կրթական օբյեկտներում կեցեք, Նարիկ Ներսիսյան, համեցեք։ Քնար, մի կապի մեջ։ Ողջույն բոլորին։ Լսում եք ինձ։ Այո, այո։ Հյուսեին դպրոցում նույն կերպ հաճամփորդություններով, թե քաղաքից դուրս, ցամաքաբերդ, թե ժառույգ, մանկական երկաթուղի, երևանյան զբոսայգիներ, գրադարաններ եւ այլն, ինչպես նաեւ արդեն ֆիզիկական միջավայրում փոքր խմբեր են աշխատել, էքսպոզիցիան ենք պատրաստել վաղվա արտասահմանում եւ բաց արվեստանոցում ցուցադրություններին, ընտրությամբ գործունեության խմբերն են օգնել, բարեկարգման աշխատանքներ ենք սկսել, այսօր էլ շարունակում ենք, նախապատրաստվում ենք վաղվա այդ անցման արտասահմանից հյուսիսային դպրոց դեպի կրթական պարտեզ, չնայած խոչընդոտներին, բայց ամեն դեպքում պատրաստվել ենք, պատրաստ ենք վաղը գեղեցիկ, այդպես շքերթով, մշակույթով անցնելու այդ ճանապարհը։ Այսքանը։ Քանի որ ծրագիրը հրապարակված ամբողջությամբ, չէ՞, սուսո, տեսնենք մեր օրացույցի, հա, ղեկավարը ինչ ասում, Սուսան Մարկոսյանը։ Վաղ օրացույցում մենք ունենք, օրացույցը սկսվում է Մարթայի ասած մարաթոնով եւ մարզական ստուգատեսով, իսկ դրանից հետո մենք ունենք ցուցադրությունների բացում, ցուցադրություններ, ասենք, այդպես հյուսիսային դպրոց պարտեզի երկու հարթակ, դպրոցում երկու հարթակում արտասահմանում եւ բաց ցուցասրահում, իսկ դրան, իսկ հետո արդեն շքերթն է Սարալանջին, շքերթի քայլքը քարտեզի է բերված, գրանցված է ամբողջ բոլոր առաջին դասարանցիների շարժը, որտեղից որտեղ նրանց հատումը Սասնա Լանջին, կրթական քարտեզի Սարա Լանջին, իրենք սկսում են քայլելը 10:30-ից, բայց հանդիսությունը, հանդիսավոր մասը Սասնա Լանջի բացումը 11-ին է, դրանից հետո էլ իրենք շարունակում են քայլել, իսկ 11:30 հանդիսավոր մասը տեղափոխվում է փառատոնային պուրակ, որտեղ համերգ է, համերգ եւ վկայագրերի հանձնում։
Եվ ժամը 14:00-ին ունենք նաև Ասուլիս Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Գուլյանի հետ։ Մնացածը շատ լավ։ Իմպրովիզով։ Հա, չէ, եւ 20:00 կրթահամալիրի տնօրենին հյուրընկալում է մեր ծնողը հայտնի դերասան Սերգեյ Դանելյանի հյուրն եմ ես։ Ժամը 8:00-ին, չէ՞։ Կարծում եմ օգտակար կլինի նաև Սուսան ներդրել Մարկոսյան, թե Մարգարիտ Սարգսյան, չէ՞, Սուսը ով էր դրել Ազատության 5 տարի այդ Սուսան, չէ՞, Մարգարիտի մտքով տենց բան կանցնել։ Ինձ են հանդիպում։ Այո, 5 տարի առաջվա այդ Facebook-յան ասուլիստներ, այդ օգտակար կլինի, որովհետև դուք հետադարձ հայացքով կարող եք նայել մեր 5 տարին, չէ՞, այդպես ասենք, հա։ Այո, գնահատեք նաև կրթահամալիրի հեռահարությունը, այդպես ասենք, հետևողականությունը, չէ, որովհետև այդ բանը մեկ ժամանոց չէ, ասուլիս է, այդպեսի հնարավորություն տալիս էր կենդանի, սկական կարծում եմ նորմալ է լսվում, հետո կտեսնեք, թե 5 տարվա ընթացքում ոնց կան ծերացրիկ տիարին, հա, ջահել, սիրուն, հա, քնքուշ, հա, երկրորդ 60-ամյակի հայտ ներկայացրած տիարին, դու կմտածեք, թե համեցեք, մենք արդեն սպառեցինք, հարգելի նախագահ, ես սիրով փոխանցեմ ձեզ, այս մասը երևի կարևոր էր, չէ, որ խորհրդին հավաստի, չէ, բան հաղորդենք, հա, ոնց ենք սկսել ուսումնական տարին էլ, ինչպես սովորաբար, բացառություն չէր, շատ տպավորիչ թվեր էին, ու նաև շատ գոհացնողա, որ այս շատ դժվար ժամանակահատվածում կրթահամալիրը փորձեց ամեն ինչ անել, որ մանկավարժական ու վարչական աշխատողները չտուժեն, եթե տուժելու են, շատ քիչ տուժեն, այդ իհարկե շատ գոհացնող է։ Շնորհակալ եմ բոլորին մասնակցության համար, եթե կարող են խորհրդի անդամները վաղը միանալ շքերթին, վստահ եմ տնորենը փոխտնորենները միայն ուրախ կլինեն, նույնն է ասուլիսին, բայց 20 հոգու համանափակում եք, չէ՞, դրա ասուլիսին։ Մենք չէ, բարեդ, դրա համար լրագրողներ են էլ հիմնական, իսկ մյուսները կարող են Վիգեն Ավետիսի հետ այդ շրջայցին մասնակցել, որը կարծում եմ օգտակար կլինի, այսինքն եթե շքերթի շրջանակում դա հնարավոր չլինի անել տարբեր պատճառներով, ապա այդ ժամը 3-ին, որ լինեք, հա, կարող եք արդեն Վիգեն Ավետիսի հետ նաև նրա, որտեղ ինքն է ղեկավարը, հա, մեր փառատոնային բանի, եւ կարևոր կլինի նաև Վիգենի բացատրությունները ձեզ։ Հա, ես ֆոտոշարքն եմ նայել, շատ-շատ սիրում եմ։ Այո, հակին բանափոխվել։ Եթե կան հայտարարություններ, որ մասնակիցները ուզում են անել, չէ՞, Արամար ջան, խնդրեմ, ասենք տեղեկատվական բնույթի, բացի ինչ որ ասպետ, եթե չէ… Ինչ վերաբերում է կրթահամալիրի հետ կապված մնացած պրոցեսներին, այն պահին, որ նորություն ունենանք, բնականաբար ձեզ տեղյակ կպահենք հրատապ կարգով։ Շնորհակալ եմ բոլորին մասնակցության համար, բոլորիս լավ երեկո, ու վաղը տոն է բոլորիս համար, պատրաստվենք տոնին։ Այո, կրթական շքերթ։ Շնորհակալություն։